Հայ հանրությունը դեռևս կարծես թե ընդվզումով է մոտենում, երբ տեսնում է, երբ աղջիկները կամ կանայք լուսանկարվում են կիսամերկ հանդերձանքով։ Սա հետադիմություն եք համարում։ Դա ժողովրդի մտածելակերպի մեղքը չի, դա վստահության խնդիրն է։ Յուրաքանչյուր ճանապարհ, որ դու ուզում ես անցնես ինքնուրույն, դա իր բարդությունը բնականաբար ունի, որտեղ լավ բանին հեշտ չես հասնում։ Մասնագետը պետք է մասնագետ դաստիարակվի, ոչ թե մենակ կրթվի։ Դերասանը եթե բացի սովորել, ինքը կրթվում է որպես մասնագետ, այդ դերասանը երբևիցե փողոցը քիթը բարձր տնկած չի քայլելու։ Նույնը լուսանկարիչ։ Ինչ չեք կարող ներել մարդկային հարաբերություններում։ Fake լինելը։ Այսինքն այդ մարդը ինձ մոտ մի բան է ասում, որ իմ սիրտը մտնի, իսկ ուրիշ տեղ ուրիշ բան է ասում։ Դա ինձ համար ամենաէժան քայլերից մեկն է։ Հայ պերսոնայում այս անգամ հյուրընկալել եմ լուսանկարիչ, գրաֆիկ դիզայներ Արվին Քոչարյանին։